Har du ikke? Er sirli Hovhannes Hovhannisyan'ı? Hayır, Hovhannes Hovhannisyan'ı. Hovhannes Hovhannisyan'ın terası. Hovhannes'i. Canaçım ek. Evet. Hovhannes'imiz. Hovhannes Hovhannisyan'ı. Hayır. Evet. Hovhannes Hovhannisyan'ı etmiyor. Hovhannes Hovhannisyan'ı. Hovhannes Hovhannisyan'ı. Յուրաքանչյուր մարդու համար ամենամեծ երջանկություններից մեկը հանրության կողմից սիրված ու ճանաչված լինելն է։ Առավել ևս, երբ նա ստեղծագործող արվեստագետ է։ Այս առումով Հովհաննես Հովհաննիսյանին կարող ենք բախտավոր համարել, քանի որ նրա արվեստի երկրպագուների թիվն անսահման է։ Ժպիտով Արտուր։ Աղջիկա։ Ով հորտեցի։ Բայց շատ հետաքրքիր բան է, որովհետև Ամանորի ենք պատրաստվում, այսինքն Ամանորյա նոր տարվա ներկայացումն է, որ ինձ համար շատ պատասխանատու է, քանի որ գործում ենք երեխաների հետ։ Ու երեխաներին պետք է շատ անկեղծ ու քեղեցիկ եկած մատուցվի։ Մենք իշքան անկեղծ լինենք երեխաներ, դեռ նրանք մեզ հետ անկեղծ կլինեն ու կմիանան մեզ։ Դրա համար շատ պատասխանատու է, ես հիմա այդ ընթացքի մեջ եմ, բացատրում եմ, որ երեք անկեղծ, երեք ավելի պարզ, ավելի հասարակ ու ավելի օրգանական երեխայի հետ։ Ես ինչ այլոց ասեմ, նոր տարին չափից շատ եմ սիրում այդ տոնը, որովհետև մեծ մարդ եմ, բայց իմ մեջ թերևս մնում է այդ քաղնիկը, ամանորյա, այդ առեղծվածը, չգիտես ինչի մեջ մի ուրիշ զգացողություն եմ մտնում մեջ շրջանում։ Միշտ սպասելիք կա, ինչ որ չգիտեմ, բայց որտեղից, ինչ ձևի, բայց այդ թրթիրը կա իմ մեջ։ Ես սիրում եմ ամանորը։ Վերմադրում ենք մի ներկայացում, որը կոչվում է «Լքված տիկնիկների թագավորությունը»։ Հեղինակը ես եմ, պիեսի, ու ժամանակակից տիկնիկների և հին տիկնիկների կռիվն է։ Այսինքն, ինչ կենք այս նոր տիկնիկները, ժամանակակից անջորնի տիկնիկները գրավել են աշխարհը և հին տիկնիկները գնում են ազատագրելու արկայատստերը, որպեսզի վերականգնեն իրենց թագավորությունը, իրենց դիրքը երեխաների մոտ, որպեսզի երեխաները սիրեն գործունենան նորմալ մարդավարի տիկնիկների հետ, ոչ թե այսօրվա մոնստերների ու այլանդակ տիկնիկների հետ, որոնք այսօր կան։ Այսինքն մենք այսօր երեխաներին դաստիարակում ենք ոչ թե նորմալ քաղաքգիտական հաջույք պատճառելով, այսինքն այդ տիկնիկների, հեքիաթների և այլ մուրտերի անջորնի հերոսներով, ինչ որ վամպիրներ ու չգիտես ինչ են, անջորնի տեսքերով մոռացել ենք շատ գեղեցիկի մասին, սիրունի մասին, լավի մասին, որ մի ժամանակ կար այդ ամեն ինչը։ Հանգանաբար երկու շրջանն էլ հետաքրքիր է։ Հետաքրքիր առաջի շրջանը, որովհետև վերլուծական շրջան է, բավական հետաքրքիր է վերլուծական շրջանը, ես ավելի շատ սիրում եմ վերլուծական շրջանը, քան երկրորդ շրջանը։
այսինքն վերլուծականներն է, թե որ պարզում ենք, թե ով է, ով ումից ինչ է ուզում եւ ամբողջ այսինքն նաեւ կերխնդիրն է ճշտվում այդ շրջանում, կերբաների կերխնդիրները ու ներգրավման ասելիքը, թե մենք դրանով ինչ ենք ուզում ասել։ Իսկ երկրորդ շրջանը ստեղծագործական շրջանը, որ արդեն նաև սեղանի շուրջ է, որը տեղափոխվում է հետագայում բեմ, դա էլ է հետաքրքիր շրջան, որովհետև արդեն ինչ որ դուք մտածել եք, ինչ որ խոսել ենք, ինչ որ մենք պայմանավորվել ենք արդեն սեղանի շուրջ, այդ ամբողջը կամաց-կամաց մարմին է ստանում, այսինքն այն երևակայական ծնունդները արդեն սկսում են շնչել, քայլել, մարմին ստանալ ու կենդանանալ։ Այդ կենդանության շրջանն էլ է շատ հետաքրքիր։ Հովհաննիսյանն իր ստեղծագործական ուղին մեկնարկեց Լենինականի Մռավյանի անվան թատրոնից, ապա Ղափանի թատրոն, այնուհետև կրկին Լենինական։ Բայց այսքանով չսահմանափակվեց Հովհաննիսյանի ոդիսականը։ Կյանքի հորձանուտը նրան տարավ Եվրոպա, ապա օվկիանոսից այն կողմ՝ Կուբա, Գվատեմալա, Մեքսիկայի անապատները, և վերջապես հասավ ազատության խորհրդանիշ Միացյալ Նահանգներ։ Բայց նրան ի վերուստ դրված էր այլ առաքելություն՝ ծառայել հայրենի մշակույթին և իր ժողովրդին, ու կրկին վերադարձավ հայրենիք։ Եվ այսպես 30 տարուցի վեր անմնացորդ նվիրվեց իր արվեստին, տարիների ընթացքում կրկնապատկելով աստվածատուր շնորը, այսօր արդեն դասվեց հայ թատերարվեստի տաղանդավոր ու վաստակաշատ արտիստների շարքը։ Բեմում նրա խաղացած ավելի քան 100 դերերը այս ամենի վկայությունն են։ Չէ, մոտակայում չկա, ներգրավում չունեմ, մոտակայում նորություն չունեմ, անկեղծ ասած, բայց պատրաստվում եմ մոլը ներգրավումների փառատոնի մասնակցել, որին որոշել եմ Շերամ ներգրավել։ Շերամ մոնո ներգրավում նվիրվում է Շերամին, Շերամի ամբողջ ստեղծագործական ամփոփակիր կդառնա, ստեղծագործության ամփոփակիրը կդառնա ներգրավումը, և ինքը Շերամը կխոսի իր երկու եսի հետ, այսինքն այն եսի հետ, որը մենք գիտենք, այսօր Շերամին գիտենք մենք որպես մեծ աշու, մեծ կուսան, գիտենք իր սիրո պատմությունը, բայց չգիտենք նաև Շերամ քաղաքացուն, Շերամ մարդուն։ Բակում, մայրս մի նվացքի պարան ուներ, թուրքերը մորս նվացքի պարանից կախել էին, հորս թորսի կնուխը, մորս վարդուհու, եղ մորս կրոջս կնուխները, և այդ քամին կնուխները ճոճում էր, Հովհաննիսյան արտիստի ստեղծագործական որոնումների և պրոֆեսիոնալ զարգացման շրջանում մեծ դեր են ունեցել անվանի ռեժիսորներ Գրիգոր Մկրտչյանը, Երվանդ և Հակոբ Ղազանչյանները, Միքայել Գրիգորյանը, Ալբերտ Մկրտչյանը, Անդրանիկ Գամջյանը, Հրաչյա Ղազարյանը, Նիկոլայ Ծատուրյանը։ Նրա մարմնավորած լավագույն դերերից են Սեփուհ Իշխանը, Ինկաց Բերդի Իշխանուհին, Գրիգոր Լուսավորիչը, Հավատք, Լորինդոն, Երկու Տիրոջ Ծառան, Սերգեյը, Իրկուտսկյան Պատմություն, Ռոբերտը, Գնամ Մերի Արի Սիրեմ, Ուստա Մկրտիչը, Հեղնար Աղբյուր, Տնորենը, Ծառերը Կանգնած Են Մահանում Մելոդրամայում, խաղընկերությամբ ՍՍՄ ժողովրդական արտիստ Վարդուհի Վարդերեսյանի, Շորշյան մեղադրական եզրակացություն, Օյին Բազովը փուղի զորութին,
Արամ Թումասյանը հրեշը Ռուսնի վրա, Արամը ինչպես կինը փախավ տնից, Սահակը բումերանգ, Բկլատը մի գնա բարկացած, Սրնգահարը Արա Աստված և մի շարք այլ դերեր ու ներկայացումներ, որոնք պատիվ կբերեին ցանկացած դերասանի։ Ես վերջանույս իր Բոսորնովի արագացները քաշում էր ծալում, և գունատվելով իշնում վիհերը, ջրերի միջից դուրս էին գալիս հրեղենձիեր և վիշապ ձկներ, հուր թերիները գոմեշների հետ սավագնում էին արդի վրայով, ասեմ լսեցին, ոջախի առաջ նստած ժամանակ ձեր զույգ աչքերը տվեք երազի, խմեցեք կունկում դեպքերի կամած ուժեղոլերի օշարակները, ասեմ լսեցին։ Անկեղծանամ, ասեմ, որ մի քանի նյութեր կա, որոնց կուզենամ անդրադառնալ, մի քանի նյութեր, որոնք այսօր ինձ մտահոգում են, այսօր ցանկություն կա անդրադառնալ Դաստոևսկին, որը վաղուց մեզ հետ չէ, այսինքն բեմում չէ, հետաքրքիր մի հատ պատմվածք ունի Ձյաձուշկին Սոն, Քերու երազը, որի բեմականացմամբ եմ հիմա զբաղված և ուզում եմ անդրադառնալ անպայման Դաստոևսկուն, հեղինակին ուզում եմ անդրադառնալ, ցանկանում եմ, սա մեկ, ես չգիտեմ կե խորհուրդը թատրոնի կընդունի, թե չի ընդունի, բեմադրական կյանք ունենա, թե չէ, բայց այնուամենայնիվ փորձելու եմ, եթե ոչ այստեղ այլ ինստիտուտում տա անել, իմ ուսանողների հետ դիպլոմային աշխատանք, նաև անդրադարձ կա, այսօր կոնկրետ աշխատում եմ նաև Մխիթար Քոշի և Վարդան Այգեկցու առակների վրա, փորձում եմ դրանց բեմական կյանք տալ, բեմական իրավիճակներում տեսնել այդ առակները, իհարկե շատ բանեմ, ես ռիսկային կոդում կննվող թեմա է, նյութ է, որովհետև Մխիթար Քոշ, առակներ, բեմադրություն, ներկայացում, դա արդեն ինչ-որ ձևեր, ֆորմաներ գտել եմ արդեն դրան անդրադառնալու, դրան մոտենալու։ Հետո կա նաև մի ուրիշ ծրագիր, շուտով լինելու է 12 թվականին լինելու է 11-ամյակը Արմոնոյի, որին ես կներկայանամ Շերամով, սակայն դրան զուգահեռ որպես ռեժիսոր եմ ներկայանալու Աղավնին պիեսով, որը Շամիրամի մասին է, որը բեմադրական աշխատանքները շատ շուտով կսկսվի։ Աստիճանաբար ավելացնելով գիտելիքները թատերական արվեստում և ստանալով երկրորդ բարձրագույն կրթությունը, ռեժիսուրա, Հովհաննիսյանն իր տաղանդը փորձեց նաև որպես բեմադրիչ։ Նրա լավագույն բեմադրություններն են Կաշա ու Սկասի Լքված դաստակերտի ուրվականները, Լինդգրենի Մանչուկն ու Կարլսոնը, Փափազյանի Ժայրը, Դիկենսի Դավիթ Կոպերֆիլդը, Ուստինովի և Տովակովի Ձյունիկն ու յոթ թզուկները, Ռիչարդ Սոնի Մեծ անտարի զավակները, Բոգայևի Ճանապարհ դեպի ներքև և մի շարք այլ ներկայացումներ, որը բեմադրեց ոչ միայն Աչեմյանի անվան թատրոնում, այլև Կապանում և թատրոնի կինոյի պետական ինստիտուտի Գյումրու մասնաճյուղում, որտեղ շուրջ 13 տարի դասավանդում է և ղեկավարում տերասանի վարպետության և ռեժիսուրայի ամբիոնը։ Մենք էլ հոմ գիտես հատ չունենք ուտելու, ռեխեքը սոված, պատերի տակ շարված։ Ինչի չեք ալ մեկ ինձ մոտ, նստի, մեկ ասեիր, հող չկա, չեմ կարա պարքը տա, որ ուշում ստայիր,
բրանդ է իա հետ ներկրվե երի վասենք են, թասա եկած լակոտ մի մոտ։ Հոչը, հիմա ես եմ ձեր բարեկամը, թե թասա եկած լակոտ, չէ։ Հա հարվան ես, թուծ է նամուսի, նստեք։ Հիմա ինչ կասեք, որ ես վեքսիները ձեր տարեմ ու սուտը տար, բայ ահաճան։ Ունեցած, չունեցած է ձերկետ է, ձեր տեսը տար, հա։ Բայց ես հետ մարդ ուչ։ Հա, հա, Բաղդասարամի։ Հա, Բաղդասարամի, ես կու վեքսիրը, չի։ Նախ ասեմ են, որ ես ինքս իմ կամքով եմ վերցրել պիեսը բեմադրելու և ուսումնասիրելով նաև պատմությունը, իր կենսագրությունը ընդհանրապես թատրոններում, Վարդան Աջեմյանից հետո ինձ թվում է, որ ոչ մեկը դեռ չաներ մոդենա այդ գործին, որովհետև փառահեղ ներկայացում է եղել, փառահեղ կենսագրություն ունեցող ներկայացում է փառահեղ թերակադարներով։ Այսինքն նաև ֆիլմը, որը ֆիլմ ներկայացումն է հրոստատեսյան պատվերով, ես դրանից տեղյակ եի այդ ամեն ինչին և իհարկե Գուրգեն Ջանիբեգյանի թերակադարումից հետո ինձ թվում է, որ հայտարարումը ոչ մեկը չէր ռիսկանի բարձրանալ և խաղալ Գրիգոր Աղայի կերպարը, բայց մենք այդ փորձը արեցինք, այսինքն փորձը փորձանք չի, ինձ թվում է, որ և արկերտներ չկա, վետոներ չկա, դրած որ չի կարելի խաղալ, պարզապես պետք էր գտնել նոր մեկնաբանություն, նոր ձևակերպում տերի, նոր ընթերցում տերի, և մինչ իմ խաղալը խաղացել եմ կոլեգան, որից հետո ստիված ես պետք խաղամ, որովհետև իմ ներկայացումն է, ես պետք պաշտպանեմ այս ներկայացումը, որովհետև ներկայացումը ստացված ներկայացում է միանշանակ, թե ռեժիսորական իմաստով, թե դերասանական իմաստով, դրա համար պետք պաշտպանեմ, և նաև ծանոթացնելու համար այսօրվա երիտասարդության ճանաչելությանը, որ մենք ունենք նաև այսպեսի հայ դասականներ, որոնք պետք են մեզ այսօր։ Ինձ էլ սկզբում թվաց, թե ինքը անցած կլինի թեման, նյութը, բայց այսօր ակտուալ է նաև այդ վաշխառուները կան, որոնք այսօր այլ ձևով են ձևակերպել, անունները փոխվել են, ճիշտ ժամանակից անվանումներ են ստացել, այսինքն տոգոսով հարկ տվող բաները, վարկեր տվողները, չգիտես, պատմությունն է, ոչ մի բան չի փոխվել, ու չեն փոխվել նաև այն պաշտպանները, որոնք փորձում են պաշտպանել, բայց այդ պաշտպանությունը չի ստացվում, որովհետև միշտ ուժեղը մնում է ուժեղ, միշտ ուժի դիրքերից խոսացողը մնում է ուժեղ ու իրենը անում է, այսինքն ինչն է փոխվել, չգիտեմ։ Գործերը դետը վերցրել։ Զաքարս, նա ես կու վեքսիրը, չի։ Հելա իտենա։ Ես կու կոտրած ձերքով չես կաշել, ադաղ դու ես տեղ։ Համիտենա։ Հիմա ինձ կասես, որ գորդերը ծուրը տանում, բաղը ձերքը տարխնեմ, հա։ Ինչ հրեա, հանք չունի, ձերք չունի։ Սկայաններ, կրտեր չունի։ Ձենքերա գրոշիս, նույն ձենքերի չի վիրավորվում։ Ձվերը չի, մրսում, ամարը չի շում։ Եթե մեզ ծակենք, արյուն դու շիգա, եթե խտկտացնեք չենք ծիծաղի։ Եթե դունավորենք, եթե դունավորենք չենք մերնի։ Եթե համեմատել ունենք սրանք լրիվ ուրիշ հարտությունների մասն է խոսքը, էլի հրեան վաշխարու էր, բայց վաշխարու որտեղ էր հայտնվել և ինչ հասարակության մեջ, ինչ իրականության մեջ էր հայտնվել, այսկեն էստեղ այն մարդու մասն է, որը եկել էր օտար երկիր, օտարների մեջ սկսել էր հարստություն կուտակել և օտարները չընդունեցին նրան, դուրս մղեցին իրենց միջից, այսինքն այսօր նույն պատմությունն է, որ գնում ենք Ռուսաստան կամ այլ երկիր, Հայաստանում ենք, սկսում են տեղաբնակները մեզ հալածել, քարկոծել, դուրս մղել իրանց հասարակությունից, որովհետև ինչի ասում, ասենք ռուսը եկել Հայաստան փող աշխատում կամ չգիտես ինչ գիտես, այդ մասին էր ինձ թվում է, որ այդ բանը, բայց ներկայացումը դրա մասին չէ, ներկայացումը մարդու մասին էր, մարդը ամենտեղ կմնա մարդ։ Կապ չուներ ինձ համար ազգությունը, որովհետև այնտեղ խոսվում էր, որ ինչ կապ ունի ազգի, եթե հրեային կտրես արյուն չի կա, եթե հրեային ցավեցնես չի ցավա, եթե հրեային ներկայացնես անձրևի տակ թողնես չի հիվանդանա, չի մրսի, մարդու գաղափարն է ամենակլխավորը, ինձ թվում է, մարդու մասին, այստեղ իրավ աշխարհ ու լինել է, այդ
տալը, չգիտես ինչ բան, դա երկրորդային պլան է ես տարի ներկայացման մեջ, այսինքն չի բերել են մինչև այդ պրոտոտիպը, որ ընդունված էր, որ շատ խիստ վաշխառու երևա այս մարդ է, սկեր բարը, բայց ինձ կարևորը, որ երևար գնահատվեր մարդ արժեքը, որ այսօր շատ կորցրել ենք, այսօր մարդ գաղապարն ենք կորցրել, իր այդ ամեն ինչ այսօր դարձել ինչ-որ կոնստրուկտիվ վերաբերմունքներ իր այդ մշակվել, այսինքն Հանրագումարի բերելով ռեժիսոր դերասան Հովհաննես Հովհաննեսյանի ստեղծագործական վաստակը, հասկանում ենք, որ մեր կողքին քայլում ու ստեղծագործում է մի տաղանդաշատ արվեստագետ։ Եվ հենց սրանով էր պայմանավորված նաև այն, որ Հայաստանի Հանրապետության անկախության 20-ամյակի կապակցությամբ հայրենիքին մատուցած ծառայությունների և թատերական արվեստում ունեցած զգալի ավանդի համար Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Հովհաննես Գրիշայի Հովհաննեսյանին շնորվեց Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի կոչում։ Գիտեք, այդ կոչումը չէ, որ ինձ պետք է պարտավորեցնի, անկեղծ եմ ասում։ Ես երբևէ չեմ սպասել, որ պետք է կոչումը ինձ տապեցնի, որ ես իմ աշխատանքը անեմ, ես միշտ արել եմ, ի սկզբանե կանեմ մինչև վերջ, ինչքան որ ուժ կարողություն ունեմ, ինչքան կարողանամ նպաստել հայ թատրոնի, մեր հայ լեգյունրու թատրոնի բարգավաճմանը։ Իհարկե կոչումը լավ է, սիրուն բան է, երբ որ պետությունը քեզ գնահատում է, հասարակությունը քեզ գնահատում է, երբ որ կոչում ստանալուց հետո չես տեսնում այն հայացքները, որոնք ասում են դու արժանի չես դրան, միանշանակ բոլորը, ով լսել է, ասել է, որ արժանի ես եղել այդ կոչմանը։ Արժանի է, իրոք արժանի է։ Իհարկե արժանի ես։ Արժանի ես։ Ինքը վստակել է այդ բոլորը։ Իհարկե արժանի է։ Արժանի է։ Օգտվե Մարետից և նշանավոր թատերագետ Հենրիկ Հովհաննեսյանի տված գնահատականը ասեմ, ինձ բախտ է վիճակվել լսելու։ Նա ասեց, եթե Հովհաննեսը կար Երևան, Խաչվանկյանից ավելի ուժեղ դերասան կտանար։ Ձեր աստվածը դու ես, եւ նա սիրում ես, իմ ժողովուրդն եք դուք, հանդարտ եք ոչ։